Պարոն Փաշինյան, շնորհակալություն դասախոսության համար։ Իրականում թեման քննարկելը շատ կարևոր է, որովհետև հասարակության տարբեր շերտեր տարբեր ձև են ընկալում էլ մեր պետությունը։ Ինչ որ մեկը համենայն դեպս կարող է դիտարկել պետությունը ժամանակավորապես բնակվելու վայր, ինչ որ մեկը բիզնես վարելու վայր, ինչ որ մեկն էլ սրբազան հայրենիք, որը ոչ մի էտապում չի ցանկանա գործնել, հույս ունեմ մեծամասնությունը դիտարկում են երրորդ առումով։ Մի քանի բան է ինձ հետաքրքիր, բայց իմ համար շատ կարևոր է հարցերը տալ ինչուի տեսանկյունից, էլի։ Նախ, եթե հնարավոր է մի հատ ինչու հենց այս թեման, ճիշտ է, խոսեցինք այդ մասին, ինչու, բայց ինչ ներգործուն էիք ուզում, որ մեր վրա ունենար։ Ու ինչ դուք ասեցիք բանը բացառում եք, չեք ուզում խոսել այն մասին, թե ինչ տեսլական կարող եք առաջ տալ, բայց իրականում ամենակարևորը խնդիրը վերլուծելուց հետո առաջարկություններ անելն է, թե ինչ կարելի անել, որ փոխել այդ սիտուացիան, այդ խնդիրը եւ այլն։ Այս մեկ էլ մի հատ հարց էր ինձ հետաքրքրում, ասում եք, որտեղ ապրում է այդ տարածքը կարելի է համարել հայրենիք, այդտեղ գտնվելը։ Հիմա խորհրդային միության տեսանկյունից ենք նայում, որ հայերը ապրում էին խորհրդային միությունում ու դա էլ էր հայրենիք, ու հետո երրորդ հանրապետությունում ապրող հայը պիտի համարի իր համար հայրենիք, բայց մենք շատ մեծ սպյուրք ունենք։ Այդ մարդիկ էլ մեծ շատ դեպքերում չեմ կողմնորոշում, իրանց հայրենիքը տվյալ երկիրն է, որտեղ իրանք ապրում են, թե իրանց հայրենիքը այն Հայաստանն է, որը անընդհատ կանչում է իրանց, կամ այն Հայաստանն է, որը կորոսվել է։ Հիմա այս դիտանկյունից, եթե հնարավոր է, մի քանի պարզաբանում ձեր կողմից։ Շնորհակալություն։ Դուք այնուամենայնիվ ուզում եք մեր քննարկումը քաղաքականացնել, ես հնարավոր է կարելի դե վարչապետի այդ ամենը կամ հանդիպել հարց քննարկել։ Ես ուզում եմ հլա մի քիչ փորձենք այդ ժանրից հլա հնարավորինս խուսափենք, բայց դժվար կլինի, հասկանում եմ, բայց ես փորձեմ հնարավորինս խուսափել։ Նախ ես տենց միտք ասցի, որ որտեղ ապրում ա, այնտեղ հայրենիք ա։ Ես գրանցել եմ իմ մոտ անգամ այդ հատվածը։ Ես ասում եմ, եթե դու ապրում ես կորեսյալ հայրենիքի զգացումով եւ դա քո ինքնագիտակցության մեծ մասն ա, կապ չունի դու որտեղ ես ապրում, այնտեղ որտեղ դու ապրում ես, քեզ համար հայրենիք չի։ Ես ես նկատի ունեմ։ Ոչ թե այնտեղ որտեղ ապրում ես հայրենիք ա, այլ ասում եմ, եթե քո ինքնագիտակցության մեծ մասը կամ ամբողջը կորեսյալ հայրենիքն ա, դու որտեղ էլ որ ապրես, նույնիսկ քո հայրենիքում, մեր դեպքում, այդտեղ քեզ համար հայրենիք չի, կամ պակաս ա հայրենիք։ Ես միսկն եմ ես զարգացնում։ Եվ ուզում եմ ասեմ, տեսեք, դուք ձեր խոսքի մեջ ասցիք ոմանք, որոշներ, սա ուրիշների մասին չի։ Այս ինչ որ մենք ասում ենք, սա բոլորիս մասին է, մեր մասին է։ Մենք եթե ինչ որ մի բանով տարբերվում ենք նրանով, որ մենք սկսել ենք սրա մասին խոսել, բայց մենք ուրիշների մասին չենք խոսում, մենք մեր մասին ենք խոսում, որովհետև հիմա եթե հերթով փորձենք նայել, ուսումնասիրել ձեր ծագումնաբանությունը, այս բոլոր պատմությունները ձեր ծնողների, ձեր պապիկների, տատիկների մասին է, ուրիշների մասին չի։ Բացառված է, ես չգիտեմ, բնականաբար չեմ էլ կարող ստուգել, կարող եմ ստուգել, բայց չեմ ստուգել։ Բայց բացառված է, որ այդպես չլինի։ Ընդ որում նվազագույնը 70%-ի պատմությունը, լավ, նվազագույնը կեսի պատմությունը այդպեսին է։ Այսինքն, այն ինչ որ ես ասացի, վերաբերվում է բոլորին, մի մասը առաջին բանի գաղտի, այսինքն մեծ եղերնի հետ է կապված, մյուս մասը կապված այդ մեծ եղերնի ողբերգությունը այստեղ տեսնելու, դիմավորելու Հայաստանում, մյուս մասը կապված է 46-ից 49 թվականի ներգաղթի հետ։ Այսինքն հնար դուք չի կարող ներկա լինել դահլիճում որևէ մեկը, որ էս իրեք պատմությունից մեկի հետ իր ընտանիքը չի առնչվում, դա բացառված բան է, չի կարող այդպես լինել։ Բայց ես հարցը օգտագործեմ, որովհետև ես ուղղակի չցանկացա ավելի երկար տևի բուն դասախոսությունը, բայց ես իսկ զբանե խոսացի գաղթի մասին։ Եվ տեսեք ինչ հետաքրքիր երևույթի հետ ենք առնչվում։ 90-ականների սկզբից խոսում ենք արտագաղթի մասին։ Մենք հարցը դիտարկել ենք բոլոր քաղաքական, տնտեսական, անվտանգային տեսակետից, բայց սոցիալ հոգեբանական տեսակետից ոչ մի անգամ չեն քննարկել։ Բայց այդ մեր արտագաղթի հետ ուղիղ կապ ունի այն, ինչ որ ես ասացի, որովհետև եթե քո ինքնագիտակցության մի մեծ մասը կորուսյալ հայրենիքն է, այնտեղը, որտեղ դու ապրում ես, ինքը հայրենիք չի,
Եվ երբ որ սոցիալ հոգեբանական մակարդակում հարությունը հայրենիքի փնտրտուքի մեջ է, դու ասում ես շատ լավ, ես էլ եմ գնում հայրենիք փնտրելու, գնում եմ Ֆրանսիայում հայրենիք փնտրելու, Ռուսաստանում, Լոս Անջելեսում, եւ արտագաղթ են զանգվածային, որը Հայաստանի Հանրապետության հիմնադրման առաջին օրվան, մենք ասել ենք, հա հոսանք չի եղել, մենք ասել ենք, հա այս չի եղել, այն չի եղել, այն չի եղել, այն չի եղել, այ դրա համար էլ գնացել ենք, բայց սոցիալ հոգի, ինչի բոլորը չեն գնացել, նախ սկսենք դրանից։ Չէ, բացարձակապես ամեն մեկը, ես իմ, ես ոչ թե բացարձակապես, ոչ թե նրա մասին էր, որ չեն սիրել հայրենիքը, այլ չի նշանակում, որ գնացողները չեն սիրել հայրենիքը, գնացողներն են սիրել հայրենիքը, պարզապես դուք, մենք, նրանք, ովքեր մնացել են հայրենիք փնտրելու իրանց մեթոդն ու բանաձևն են ունեցել, նրանք, ովքեր գնացել են հայրենիք փնտրելու իրանց մեթոդն ու բանաձևն են ունեցել, եւ իմիջ այլոց գաղթը ինք հետաքրիր, ինք խորհրդային միության ժամանակ էլ ա եղել, որովհետեւ այդ ներգաղթների ժամանակ եկածները մի մեծ մասով նույն ճանապարով թողել հետ են գնացել, էլի կապված ասել են ստալինյան բռնաճնշումներին, խորհրդային միությունի ձևալին, եւ այլն, եւ այլն, այդ հայրենիքի փնտրտուքն ա, որ դու չես առերեսվում, որ սա ա քո հայրենիքը, հասկանում եք, ու շատ կարևոր հարց ա, բայց լավ, երբ կավարտվի հայրենիքի փնտրտուքը, երբ որ դու հասկանաս, որ տուն ես հասել, ես ա քո հայրենիքը, էլ փնտրելու կարիք չկա, պետք ա ես հայրենիքը պարզապես դարձնել այնպեսին, ինչպեսին դու երազում ես, եւ պետք գաղթ իրականում որպես երևույթ մեր իրականության մեջ, եւ իմ համոզմունքն ա ու գնահատականն ա, էլի եմ ասում, ոչ մեկ չի կարող ժխտել տնտեսական գործոնը, բոլոր են գործոնները, բայց մեկ ա սոցիալ հոգեբանական մակարդակում, եւ այն պատճառները, նույնիսկ այն պատճառները, որոնք շատերին ստիպում են գնալ, էլի հայրենիքի փնտրտուքն ա, որովհետեւ հայրենիքի փնտրելու պրոցեսի մեջ այդ ամեն ինչը տեղի ունենում, եւ սա շատ կարեւոր ա, էլ եմ ասում, շատ կարեւոր ա, որ այս թեման մենք այն չդիրքավորվենք, որ սա ուրիշների մասին ա, սա ուրիշների մասին չի, հենց կոնկրետ մեր մասին ա, այս դահլի, այս լսարանում գտնվող մարդկանց մասին ա, ինչու, հարցը նրա մասին էր, թե ինչու այդ թեման, որովհետև կարծում եմ, որ սա ամենակարևոր թեման ա, մանավանդ դասախոսության տեսակետից, որը սա ֆունդամենտալ թեմա ա, որովհետև իմ կարծիքով այս թեմաների հետ լիարժեք չառերեսվելը, այն որ մեզ սկզբից հնարավորություն չենք ունեցել 18, 19, 20 թվերին եւ դրանից հետո լիարժեք առերեսվել այս թեմայի հետ, լուծում տալ, հասկանում եք, որևէ լուծում տալ, բաց թողել այդ հայրենիքի փնտրտուքի այդ թեման, բաց թողել, լուծել որևէ ձևով, մեր ներսում լուծել, խոսքը շատ կարևոր է, էլի հիշեցնեմ, սոցիալ հոգեբանական մակարդակում լուծելու մասին ա, այսինքն կա, չէ, որ մարդը ինչ որ մի իրադարձություն բերում, ով ինքը ալեկոծվում ա, անընդհատ իր մեջ փոթորիկ ա, անընդհատ իր մեջ փոթորիկ ա, բայց որն ա խնդիրը, գալիս ա մի տեղ, որ դու լուծում ես, գտնում եւ հանդարտվում ես, խաղաղվում ես, այսինքն մենք հնարավորությունը 15 թվից հետո այդ հանդարտվելու հնարավորությունը չենք ունեցել, սկզբից նախ այնքան ճնշել են, ճնշել են, ճնշել են, դա բանը արվել, սեղմվել ա, հետո բացվել ա, եւ ամբողջ տարածքը մեր գիտակցության ըստ էության զբաղեցրել ա, եւ մեր գիտակցության եւ մեր հոգեբանության մեջ տեղ չի մնացել, այլ տարածություն չի մնացել նոր բաղադրիչներ, նոր հանգամանքներ ներմուծելու վրա, մենք ամեն ինչը մինչեւ այսօր ընկալում ենք այդ տեսակետից, միայն այդ տեսակետից, միայն ու միայն այդ տեսակետից, եւ սա ամեն օր արտահայտվում ա, ամեն օր արտահայտ, մենք դա չենք էլ տեսնում, օրինակով ա տեսնում, որ ու՞մ մոտ ա հարսակում, բանը էլի կներ եք, հա, խանութները, Վան, Մուշ, Ադանա, բան, չգիտեմ, եւ այդպես շարունակ, իսկ լավ ա, գոնե ես վերջերս, էդ էլ ա հետաքրքիր պրոցես, որ հայաստանյան անուններով բաներ, բրենդներ էլ են ի հայտ գալիս կամ փորձեր ելնում են,
Հիմա լավ Հայաստանում Իջևան գինի կա, որը ահագին տարածված բրենդ է, կա ապարան ջուր կա, չգիտեմ հիմա կա թե չկա, կա գառնի, ջերմուկը ընդհանրապես փրկություն է մեզ հա, բջնի հա, Գյումրի գարեջուր։ Պարոն Փաշինյան, մի հատ էլ բան կա, ես օրինակ միշտ մտածում եմ, որ էլի է հնչել, իմ խոսքը չի, ուղղակի այդ թեզը իմ մոտ շատ տպավորված է, ու ես վստահ եմ, որ դա կա, ասում է, անցյալը մոռանալով ապագա չես կառուցի։ Քանի որ ձեր սլոգանն էլ սենց ասած ապագա կա, ենթադրում եմ, այդ ապագայի գաղափարի մեջ պիտի դրված լինի նաև անցյալում եղած սխալները, անցյալից քաղած դասերը ու այդ անցյալի ազդեցությունը եկող ապագայի վրա։ Այդ առումով մի երկու բառ խնդրում եմ ասեք, մեկի միած սիմվոլիկ հարց, թեմայից շատ չշեղվեմ։ Ես ֆիքսել եմ, ուր որ գնում եք, ձեր ավազի ժամացույցները դրոշի գույներով կա, բայց չեմ ֆիքսել, որ շուր եք տալիս ժամանակ պահել, ինքը սիմվոլիկա է, ուզում եմ մի հատ թեթև դրա մասին ասեք, էլ ինչ է խորհրդանշում ձեր համար։ Ինքը սիմվոլիկա չի, ինքը ժամացույց է։ Բայց ինքը հիմա ավազ գնում է, ես ֆիքսում եմ։ Ինքը սիմվոլիկա չի, այս սրանք մենք այնտեղ որտեղ ես նիստեր եմ վարում, Երբ որ տեսնում եմ, որ ամեն ինչ ռեգլամենտից դուրս է գալիս, ես ռեգլամենտ եմ սահմանում, սովորաբար հարցերի համար 1 րոպե, պատասխանների համար 2 րոպե, ելույթների համար 3 րոպե։ Եվ վարչության նիստերն ենք վարում, նախաձեռնողի նիստերն ենք վարում, այն նիստերը, որտեղ կուսակցական ֆորմատները գիտեք, իրենք կոնտրոլից դուրս գալու շատ բան հատկություն ունեն, որ դուրս են գալիս, այս ժամացույց է, ինչ սիմվոլ կարող լինի ժամացույցը, եւ քանի որ պետականության հետ գործ ունենք, պետական դրոշի գույներով է արված ընդամենը, համեցեք ժամ պետքա պայմանա, հա, օկտագորցային, բայց եկեք իսկականից օկտագորցենք, հազիվ խոսեցի։ Հարցերի համար 2 րոպե լավ է, թե 3 րոպե։ 2 մենք հարցերի համար վարչության նիստերում հարցերի համար, չէ, հարցերի համար 1 րոպե ենք օգտագործում, ստեղ 2 րոպե։ Հա, եւ արձագանք էլ չկա։ Ես կփորձեմ 3 րոպեում պատասխանել հարցին։ Շնորհակալություն բանախոսության համար, պարոն Փաշինյան։ Ես արմատներով Կավսից եմ, Մարգարագյուղից տեղափոխվել ենք այստեղ, դե Հայաստանում էլ կա Մարգարագյուղ, եւ հիմնական բնակեցված է Կավսի շրջանից Հայաստան տեղափոխված այնտեղի բնակիչներով։ Եվ հիմնականը, որ դիտարկեցիք այդ պատմական Հայաստանի տեղանուններից ներկայիս Հայաստանում այդ տեղանները, դե այնտեղից տեղափոխվածները վերաբերակեցվել են այստեղ, այդ սկզբունքով ա եղել։ Եվ մի բան ասեմ, երբ որ 21 թվականին Աբովյան համայնքի 8-րդ և 7-րդ միկրոշրջանները անվանվեցին Շուշիի շրջան և Հադրութի շրջան, որտեղ որ բացարձակ չեն ապրում ոչ Շուշիի տեղահանվածներ, ոչ Հադրութի տեղահանվածներ, այլ Իջևանի, Շամշադինի և Կիրովաբաթի շրջանից տեղափոխված հայրենակիցներ, և այդ անվանումը, վերանվանումները շատ մեծ դժգոհության ալիք բարձրացվեց, ու մինչև այսօր էլ այդ տարածքով անցած ասում են՝ լավ, իմաստը է։ Չեք կարծում, որ մի քիչ կարելի է դիտարկել և մասսայական դժգոհություններից զերծ մնալ, նմանատիպ ներկայումս Արցախից վերցնել աններ և Հայաստանում կոչել այդ ինչ-որ տեղեր, փողոցներ այդ անուններով։ Շնորհակալ եմ հարցի համար, մենք երբ որ մենք առիթ ունեցել ենք քննարկել այդ թեման, չեմ հիշում ինչ ֆորմատով, դա այդ որոշումը ենթադրում եմ ավագանին ակայացրել, և այդ խնդիրը մենք դրել ենք, որ մենք պետքա բանանենք այդ նոր Շուշի, նոր Ստեփանակերտ, նոր Հադրութ տրամվանությունից պետքա դուրս գալ, որովհետև դա նշանակում է, որ այս ցիկլը դեռ շատ երկար շարունակվելու է։ Բայց ես, քանի որ ձեր հարցը բան էր, ավելի շատ դիտարկում էր, և այո, ընդունում եմ այդ տեսակետը, և ավելի չեմ ուզում ընդարձակվել։ Նախորդ հարցի մի հատ նյուանս կար հարցերի, որը ես բաց թողեցի, որ ասեց, ասում են, անցյալը մոռանալով ապագա չես կառուցի։ Ես հիմա, քանի որ էլի տենց քաղաքական բան ա ստանում, այսօր մեզ շատ են, մեզ ասում են անցյալը մոռացեք, ես մեր
խոսքը անցյալը մոռանալու մասին չի։ Խոսքը անցյալի հետ հարաբերվելու բանաձևի մասին է, որովհետև որպես պետություն ստեղծած ժողովուրդ եւ հանրություն հարաբերվելը ուրիշ բան է, որպես կորեսյալ հայրենիքի փնտրտուքով ապրող հանրություն ժողովուրդ դա բոլորովին ուրիշ բան է։ Ես էլ եմ ասում, որպեսզի քաղաքականությունից դուրս գանք, ես որ ասում եի, կորսված զավակի ընդհանրապես սկալը այդ շատ կարևոր կուլտուրա է։ Շատ կարևոր կուլտուրա է, որ դու քո սուքը ապրես այնպես, որ ա դա հարգանքի արժանանա ուրիշների կողմից, այս շատ կարևոր է, որովհետև դու քո սուքը չես կարա էլի անընդհատ գնացես հարևանի տանը լացես, գնասեն հարևանի տանը լացես, ուր գնաս ասես, արի պատից կախենք բանը, ասենք իմ կորսված հարազատի նկարը, բան անես, տենց հասկանաք, սա շատ կարևոր բան է։ Առավել եւս ընտանիքի ներսում, երբ որ ես ասում եմ, ենթադրենք երկու զավակ կա, դեպք ա եղել, վթարի ա ենթարկվել, կամ չգինեմ ինչ որ հիվանդացել ա, մահացել ա, բայց այդ հոգեբանական վիճակը դա նշանակում ա մոռանալ, հնարավոր չի դա մոռանալ, այդպիսի մոռանալու խնդիր դնելը, խնդիրը բան չէ, որ քաղաքականապես վատ եւ տգետ ձևակերպում ա, դա ուզեն ասել չես կարող մոռանալ, խնդիրը դրա այդ հարաբերվելու կուլտուրայի մեջ ա, ոնց դու հարաբերվես, եւ տվյալ դեպքում դրա այդ հարաբերվելու սոցիալ հոգեբանության մեջ ա խնդիրը, եւ բանի սկալու կուլտուրային եկանք հասանք, եւ սա մեր ավանդույթների հետ շատ կապ ունի, հիմա մեր սկալու կուլտուրան էլ ա փոխվում եւ լավ ա որ փոխվում ա, բայց էլ եմ ասում, նման ձևակերպումներ, իսկով ասել որ մոռանալ, ինչը մոռանալ, ինչ մոռանալ դու ով ես, անուն ազգանունդ մոռանալ, ով կարա երբևէ որևէ նման հարց ձևակերպի, այսինքն մոռանալ անցյալը ով ա, ով տենց հարց երկրագնդի պատմության մեջ, տենց թեմա ընդհանրապես չկա, տենց թեմա կա միայն Հայաստանում, որը բստրում ա մեր ընդդիմությունը, այսինք հա մարդկության պատմության օրակարգում այդպիսի բան երբևէ գոյություն չի ունեցել, մոռանալ անցյալը, ում անցյալը մոռանալ, ոնց մոռանալ անցյալը, եթե դա քո անցյալն է, ոնց մոռանաս, մեկ մեկը թո բացատրի, ենթադրենք ձևակերպեցինք, եկեք մոռանանք, ոնց մոռանանք, հո համբյուտեր չի, ֆայլը ջնջենք, ասենք սյո մոռացանք, էլ գոյություն չի ունեցել, նույնիսկ այդ դեպքում այդ ֆայլը վերականգնելի է, նկատի ունեմ, այ տեսեք շատ կարևոր է թեմայի ընկալումը, ես խոսել եմ թեմայի քո ողբերգության եւ քո անցյալի հետ հարաբերվելու ձևի եւ կուլտուրայի մասին, սա շատ կարևոր առանձնահատկություն է, որը խնդրում եմ նկատի ունենալ, շնորհակալություն, մեծագով վարչապետ, շնորհակալ եմ այս դասախոսության համար, ես մասն ինձ շատ հարազատ թեմա է, որտեւ ես մասնագիտությամբ սփյուռքագետ եմ ու մասնագիտական թեման էլ հենց եղել է հայրենադարձության խնդիրը ՀՀ օրակարգում, ու մի սենց դիտարկում անեմ, երբ իմացա, որ թեման լինելու է սոցիալ հոգեբանությունը Հայաստանի Հանրապետության, ես մտածում էի, թե ինչի մասին եք դուք խոսելու, եւ հիմնականում իմ մտածածը եւ այն, ինչ այսօր քննարկեցինք, համարյա գրեթե նույնն էր, ուղղակի մի մեր սոցիալ հոգեբանության վրա ազդող մի այսպիսի դրվագ էլ ես ավելացնեմ, որ մեր պատմության դասագրքերում, հայոց պատմության դասագրքերում սկսած միջնակարգում 8-րդ դասարանից, ավագում 11-րդ դասարանից, մենք սովորում ենք, երբ որ հայ ազատագրական պայքարի մասին ենք խոսում, մենք այնտեղ շեշտում ենք, որ մինչև Բագրատունիների կործանումը արևելյան եւ արևմտյան Հայաստանները, իրանք մի ընդհանուր Հայաստան ա եղել, եւ երբ սկսել է հայ ազատագրական պայքարը, գնացել ա, որ այս երկու հայ ազատագրումը պետք է լինի այս երկու Հայաստանների վերամիավորումը, ու ժողովրդի մոտ այդ նստվածքը արդեն առաջացել, այդ սպասումը, որ ազատագրական պայքարը իրենց ներկայացնեն երկու Հայաստանների ազատագրում, ու հենց այդ է շոկը բերում մեր հասարակ, մեր ազգի մեջ, որ
մենակ ոնց որ մի Հայաստանն ազատագրվել ու սպասում են երկրորդ Հայաստան, մեկը եղել է Սևրի պայմանագրի տեսքով, մեկը որ դուք նշեցիք 45 թվական որ պահանջներին տեսքով, եւ այդ շոկի մի մասը փորձենք հաղթահարեցինք, երբ որ Արցախը ազատագրվեց 90-ական թվականներին, ու հիմա ժողովուրդը ոնց որ այն կրկնակի շոկն է ապրում, երբ մենք կորցեցինք Արցախը։ Հիմա հարցս հետեւյալն է, քանի որ ժողովրդի ոնց որ մտածելակերպի, մտածողության մեջ մեծ դեր է զբաղեցնում պետական քաղաքականությունը, մենք ինչ քաղաքականություն ենք, այսպես ասած, մշակում, որպեսզի առաջինը այս ժողովրդին այդ շոկից մենք դուրս գանք, եւ երկրորդը հենց այդ մասով, էլի պետական մտածողության մասով, որ հայրենիքը պետությունը այդ կոնցեպտը, գոնե Հայաստանի Հանրապետության մասով մենք կարողանանք նո պետական քաղաքականություն դա դարձնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հենց ձեր ասած այդ Հայաստանները, ի՞նչ է նշանակում Հայաստաններ, ով եւ ինչպես է բաժանում Հայաստանները, այսինքն ո՞րն է տարբերությունը այդ Հայաստանների, կամ ինչով է բաժանված այդ Հայաստանները, բաժանվել են կայսրությունների սահմաններով։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ խոսքը ուրիշների ստեղծած պետությունների մասին է, եւ սոցիալ հոգեբանությունը հենց դրա մեջ է, որ մենք իրականությունը ոչ թե մեր ստեղծած պետության դիրքից ենք ընկալում, այլ ուրիշների ստեղծած պետության։ Մենք ինչ կապ ունենք դրա հետ ընդհանրապես։ Մենք դեր չենք ունեցել այդտեղ։ Կայսրությունները իրար հետ կրվել են, իրար հետ բարիշել են, ասել են գիծը ստեղով քաշումա, նրանք չեն էլ նկատել, որ այդ ոտի տակ Հայաստան կա։ Այդ մենք ենք ասում, ասում ենք կոշիկից են կողմ, այս Հայաստանն է, կոշիկից են կողմ, այն Հայաստանն է։ Եվ ստեղից է սկսում մեր սոցիալ հոգեբանությունը, որովհետև մենք ընդնում ենք կոշիկի էս ու են կողմը, կայսրության կոշիկի սապոգի հետ մեր հարաբերությունը, կայսրության սապոգի հետը։ Մենք մեզ հետ չունենք հարաբերություն։ Ստեղ է ամբողջ պրոբլեմը։ Այդ տերմինները, որ օգտագործում են, ո՞նց է ստեղծվել, միայն այս հաս կայսրության սահմանի բերումով։ Եվ երբ որ դու ընկալում ես քեզ կայսրության սահմանի բերումով, դու ընկալում ես, որ դու չունես սահման, այսինքն դու պետություն չես եւ չես կարող ունենալ։ Եվ դրա համար է բանի, եւ Ստալինի կամ Խորհրդային Միության գոյության տրամաբանության մեջ, եթե այդ հույսերը կամ չգիտեմ, հույսերը չասեմ, այդ ընկալումները կան, որ մենք Խորհրդային Միությունով մեր սահմանները կընդլայնենք, բայց դա մեկ է կայսրական մտածելակերպ է։ Խորհրդային Միության փլուզումից հետո մենք դեռևս շարունակում ենք, մեր ուղենիշը շարունակում է մնալ կայսրության սապոգը, հասկանում եք։ Ստեղ է ֆունդամենտալ խնդրեմը։ Սա նշանակում է, որ մենք այն ինչ որ մենք անվանում ենք ազգային գիտակցություն, դա կապ չունի մեզ հետ այդ ազգային գիտակցությունը։ Որովհետև ազգային գիտա, այն ինչ որ անվանում են ազգային գիտակցություն, դա վերաբերմունք է եւ ընկալում է, սնվում է կայսրության սապոգից։ Որտեւ եթե չլինի կայսրության սապոգը, այդ գիտակցությունը չի լինի։ Իսկ որտեղ է անցնում ձեր ասած Հայաստանի սահմանը, որտեղ է անցնում։ Եթե մենք չենք կարող հստակ ցույց տալ, իրավաքաղաքական առումով հիմնավորել եւ ստանալ այդ սահմանը, դա նշանակում է մենք ոչնչացնում ենք Հայաստանը, ստեղ ամբողջ խնդրեմը։ Եվ նույնն էլ Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ կապված, ես բազմիցս խոսել եմ, էլի ես հիմա տեսեք, դուք անընդհատ այնպես բան եք անում, ես պիտի գամ էլի ընդհանրիկ քաղաքական process-ների մեջ, բայց նույնն էլ այդտեղ է։ Այս սահմանի պատմությունը ինչի մասին է։ Մենք էլ ենք, չէ՞, նոր էս էլ է մեր նոր ընկալումը իրադրության։ Որովհետև ես ասում եմ, երբ որ մենք մեր սուվերեն սահմանից դուրս ենք գալիս, ուրիշներին ենք հրավիրում մեր սուվերեն սահմանից ներս։ Բայց ես առաջարկում եմ իսկականից բան չանեմ, քաղաքական, որովհետև կարանք մի օր հանդիպենք, ընդհանրիկ քաղաքական օրակարգի մասին խոսենք, բայց այն այն առաջին հատվածը թեմայի մասին էր։ Հիշեք, որ ո՞նց է բաժանվել
Ոնց է բաժանվել Հայաստանի բաժանումը, չէ՞, սկսել եք հետ գնա Հայաստանի առաջին բաժանումը, այսինքն դա ընկալում է կայսրության սապոգի, խնդրեմ համեցեք։ Եղիազարյան Սարգիս, շնորհակալ եմ պարոն վարչապետ ձեր ընձեռած հնարավորության եւ բանախոսության համար։ Փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունը լուրջ տրանսֆորմացիաներ է ապրում այս փուլում, գալով սեփական շահերով առաջնորդվելուն ազգային պետություն ունենալու գաղափարին։ Բայց մենք տեսնում ենք, որ ամեն քայլափոխին, երբ պետությունը փորձում է ժողովրդին մոբիլիզացնել պետության ինքնիշխանության լեգիտիմության գաղափարի շուրջ, ամեն քայլափոխին կա լուրջ դիմադրություն, այսինքն ինֆորմացիոն դիմադրություն, կիբեր դիմադրություն եւ այլն եւ այլն։ Այս քաղաքական հարցը ըստ էության, բայց եթե վերլուծենք, այստեղ գալով սոցիալ հոգեբանությունը, ըստ էության սոցիալ հոգեբանությունը ձևավորվել է քաղաքականության պատճառով, նույն կայսությունների քաղաքականության պատճառով։ Ինչ է սոցիալ հոգեբանությունը ըստ էության մարդ համար, այն ինչը մարդուն ծնվելուց ասվում է, քարոզվում է, ներշնչվում է։ Հիմա հարցս հետևյալն է. ինչքանով է պետությունը դիմադրում այն մարտահրավերներին, այն հարցակումներին, որ այսօր գրեթե ամեն օր ենթարկվում է Հայաստանի Հանրապետությունը, նույն օրակարգերի շուրջ, որ կորսված հայրենիք, Հայաստանի լեգիտիմ տարածքից դուրս գտնվող գյուղերի հարցերը եւ այլն, սրանք փաստացի խնդիրներ են, որը օրակարգի մեջ չեն, բայց ներս են բերվում ուրիշ պետությունների կողմից ու 24-7 ռեժիմի մեջ։ Շնորհակալություն։ Չէ, մեկա ձեր հարցն էլ է քաղաքական, բայց ես կանդրադառնամ քաղաքական հարցին։ Երբ որ քաղաքականությունից դուրս են գալիս, ընդհանրացի քաղաքական օրակարգից դուրս են գալիս, մենք հասկանում ենք, որ այդ պատմությունը ուրիշների մասին չի։ Այդ պատմությունը նաև մեր մասին է, որովհետև հիմա սոցիալ հոգեբանական մակարդակում մենք եւ մեր ընդդիմությունը նույնն են, ոչ մի տարբերություն չկա։ Այլ բան ասում եմ, տարբերությունը միայն մի բանի մեջ է, որ մենք կարող ենք մի քիչ ավելի խորը պրակտիկ իմաստով այդ խնդրը հասկացել ենք եւ ուզում ենք առերեսվել։ Բայց հիմա էլի քաղաքական այն օրը իմ ելույթում ասում եմ, որ ասում եմ, մեր ներսում տեղի ունեցող սահմանազատում ավելի դժվար է, որովհետև շատ ցավոտ process է դա։ Հենց ստեղ է, ինչու՞ քաղաքականացման եւ ոչ քաղաքականացման տարբերությունը։ Երբ որ մենք քաղաքական առումով ենք անցալում, ասում ենք, տեսեք, ինչ որ մարդիկ, ինչ որ օրակարգեր են վերում եւ այլն եւ այլն, քաղաքականությունից դուրս արձանագրումներն են, որ այդ օրակարգերը բոլորիս մեջ են։ Այլ բան, թե մենք այդ օրակարգերի հետ ինչպես ենք հարաբերվում, կարողանում ենք որպես հանրություն եւ որպես պետություն հարաբերվել, թե չենք կարողանում, փորձում ենք, թե չենք փորձում։ Հասկանում եք, այնտեղ այդ քաղաքական այսօր իսկականից ես եկեք չխոսանք, որովհետեւ եթե պետքա հաջորդ անգամ կարանք հանդիպենք, որովհետեւ քաղաքականությունից բոլոր տեղեր, քաղաքական դիտանկյունից բոլոր տեղերը շատ հնարավորություններ կա։ Ես կխնդրեի, որ մենք այս հնարավորությունը օգտագործենք քաղաքական ընկալումը եւ դիտանկյունը, ընդհանրացիկ քաղաքական դիտանկյունը եւ ընկալում մի կողմ թողնելու եւ հարցի իրոք սոցիալ հոգեբանությունը նայել, որովհետեւ այնինչ ընդդիմությունը բարձացնում է, այնինչ որ ընդդիմությունը ասում է, այդ ամեն ինչը մեր մեջ չէ կա։ Մենք էլ ենք այդ քաղաքական մակարդակում, ոչ, մենք բաժանված ենք իրարից, բայց սոցիալ հոգեբանական մակարդակում մենք բաժանված չենք իրարից։ Սոցիալ հոգեբանական մակարդակում մեր ընկալումները նույնն է։ Եվ քաղաքական մակարդակում փոխելու համար պետքա սոցիալ հոգեբանական մակարդակում փոխելնա։ Որ մեր թեզը ո՞րն է, սոցիալ հոգեբանական թեզը ո՞րն է, որ հերիք է հայրենիք փնտրենք, մենք գտել ենք մեր հայրենիքը, իդեմս անկախ պետության։ Պետք չի ուրիշ հայրենիք փնտրել։ Եվ այդտեղից է նաև գալիս հայրենիքը պետությունա թեզը։ Այսինքն դա սոցիալ հոգեբանական մակարդակում լուծելու խնդիր է, որը իմիջիալոց կապ ունի, ես նաև սրայդ կապ ունի, ես հիմա սկսել եմ նաև զրույցներ պետության մասին բանը, շարքը,
որը այս թեմայի շարունակությունն է իրականում սոցիալ հոգեբանության, թե երբ որ դու չես քո հիմնական զբաղմունքը հայրենիք փնտրելը, չէ՞, բա ի՞նչն է հաջորդը, որ չես փնտրում հայրենիք, կամ որտեղ ավարտվում հայրենիքի փնտրտուքը, երբ որ դու պետություն ես ստեղծում, երբ որ պետություն ես ստեղծում, հայրենիքի փնտրտուքը դադարում է, հետևաբար բա էներգիատ ինչի վրա պետք է ծախսես, էներգիատ պետք է ծախսես այդ պետությունը հասկանալու, կերտելու, աշխատելու, իրա մեխանիզմները ստեղծելու եւ իրա մեխանիզմները աշխատանքը ձևակերպելու եւ ձևավորելու վրա։ Բայց ելի եմ ասում, եկեք շատ կարևոր է, քաղաքական մակարդակը սոցիալ հոգեբանական մակարդակից ինչով է տարբերվում։ Որ քաղաքական մակարդակում ես եւ ընդդիմության, մենք, դուք, ես եւ ընդդիմության ներկայացուցիչները մտածում ենք բոլորովին այլ կերպ, բայց մենք սոցիալ հոգեբանական մակարդակում նույն խնդրեմ ունենք, հասկանում եք, նույն խնդրեմն ունենք, ուսա բանա էականը հասկանալ, այսինքն ամենամարդ տարբեր մարդիկ տարբեր հարաբերություններ ունեն, բայց կոպիտ ասեմ էլի, հույս ունեմ կոպիտ չի հնչի, չնայած ինչ եթե կոպիտ էլ հնչի, կոպիտ կհնչի, բայց նորմալ է, որ այդ ժանրի մեջ այն մարդիկ, ովքեր բռնության հակում ունեն, իրար ուզում են մաքսիմալ վնասեն, չէ՞, բայց երկուսն են նույն խնդրեմն ունեն հոգեբանական մակարդակում, իրանք հակված են բռնության, որը հոգեբանական բան է, հոգեբանական խանգարումը, դիզորդերը։ Հիմա այս կոպիտ հնչեց, թե կոպիտ չհնչեց։ Կոպիտ հնչեց, բայց իրականություն է, որովհետև հոգեբանական դիզորդեր է, երբ որ դու պետություն ունենալով հայրենիք ես փնտրում։ Դա հոգեբանական շատ խորը տրավմայի հետևանք է։ Եվ այսօրվա մեր խոսակցությունը նրա մասին է, թե որն է այդ տրավման, այդ տրավման 15 տվի մեծ եղերն է, որովհետև մենք չենք կարեցել հաղթահարենք այդ տրավման, հաղթահարենք այն իմաստով, որ մենք բան անենք, մի հատ ինքներս մեզ հետ հարաբերվենք, ինքներս մեզ հետ խոսանք, այդ մենք անթատ ուրիշների հետ ենք խոսում այդ թեմայով, շորս մենք ապացուցենք, էս անենք, այն անենք, գնանք ստեղ, այնտեղ, մենք մեզ հետ չենք խոսացել այս թեմայով, ի՞նչ ա տեղի ունեցել, ինչի ա տեղի ունեցել այն ժամանակ, հետո եւ հիմա ի՞նչ ա տեղի ունենում։ Իս խնդրեմը, որը մենք պետք է լուծենք, հետևյալն է, որ մենք պետություն ունենալով, պետություն ունեցող ժողովուրդը չպետք է հայրենիք փնտրի, որտեղ ինքը գտել է իր հայրենիքը։ Ընդ որում ցեղասպանությունից հետո մենք պետություն ենք ստացել, այս էլ է փաստ, որի հետ պետք է հարաբերվել։ Եվ այս խնդրեմի, մեր խնդրեմը սոցիալ հոգեբանական մակարդակում մեր ընդդիմության, մյուսների ոչ մեկի մեջ տարբերություն չկա, մենք նույն յուղի մեջ ենք տապակվում, եթե պատկերավոր ասենք, մյուսը էս երեսով ենք տապակվում, մյուսը էն երեսով, ասենք բանի նման, կատլետի նման, չէ, սենց շուրտված է, մի մասը այն կողմի վրա է շուրտված, մի մասը այն կողմի, բայց նույն թավայի մեջ, նույն յուղի մեջ, նույն բանի վրա, նույն գազի վրա, պատկերավոր ասած, մենք տապակվում ենք, մի մասը էս երեսի վրա, մի մասը էն երեսի վրա, մի մասը կողքի ա դրած, մի մասը էս մյուս կողքի ա դրած, էս ա միայն տարբերությունը։ Շնորհակալություն։ Մեծ Հակոբյան վարչապետ, հուսով եմ թեմայի մեջ չեմ հարցը, Բագրատ Վարդանն եմ ես։ Ես իմ գիտակից կյանքում միշտ փորձել եմ հասկանամ սովետական միությունը լավ էր, թե վատ էր, ու այդ առումով շատ հակասություն են եղել, որովհետև կարելի էր հարցնել ծնողներից լավ էր, ասեին, հա, համեղ պլոմբիր էր ու սմբուկի խավեր, բայց Pink Floyd-ն ու Beatles-ը թաքուն էին լսում, ու այդ disorder-ը տեյցել էր առաջանում, որտեվ հասկանալի չէր, արդյոք դա լավն է թե չէ։ Հետագայում արդեն ասում էին, գնում ենք հոկտեմբերյան, բայց հոկտեմբերյան մտնելուց տեսնի, որ գրած է արմավիր, դպրոցում դասակից դիմում էի ընկեր Գրիգորյան, հարցում էին, ինչի ընկեր Գրիգորյան, որտեվ սովետական միությունից տենց է մնաց է, ծառայության ժամանակ բանակում օրապահը դնևալնի էր, գումարտակի համատարը կամբատ էր, եւ այլ ու կեցը Հայաստանի Հանրապետության փոխարեն շատ հաճախ օգտագործում էին ուրա, ինչը բարեբախտաբար արդեն շտկվեց,
Հիմա այս ամենից բխելով կարող ենք համարել, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը շատերի ընկալմամբ մնացել էր որպես սովետական միության շարունակություն, իսկ այդ հայրենիքը, որ մենք փնտրում ենք, մինչև հիմա չեն գիտակցել, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը դա մեր հայրենիքն է, իսկ այն իրական Հայաստանը, որը որ կապվում է սովետական միության հետ, իրականության հետ կապ չունի։ Օգտագործելով կներեք այդ շատ տերմինալոգիան, ես ընդամենը մի քանի օրինակներ բերեցի։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, որովհետև այդ իրականում շատ կարևոր հարց է։ Որովհետև հիշում եք, ես ասացի, որ սկզբնական շրջանում եւ ընդհանրապես խորհրդային միության համար շատ պրոբլեմատիկ էր սկզբնական շրջանում, այսպես ասած, այն ինչ որ կարող էր համարվել ազգային ինքնագիտակցություն։ Իսկ ազգային ինքնագիտակցությունը ո՞րն է, ինչ հետ կարա կապ ունեն ազգային ինքնագիտակցությունը։ Ազգային ինքնագիտակցության կուլմինացիան պետություն ունենալու ձգտումն է։ Բայց քանի որ խորհրդային միության համար անհամատեղելի է Հայաստանի ժողովրդի պետություն ունենալու ձգտումը, դա չէր կարող թույլատրվել։ Բայց մյուս կողմից ես ցույց տվի, որ աշխարհ քաղաքական նպատակահարմարությունը անհրաժեշտ էր դառնում Հայաստանում ազգային գիտակցության զարգացումը, բայց հակասությունը ո՞նց պետք է լուծվեր։ Այս հակասությունը պետք է լուծվեր մի պարզ ձևով, հենց հայրենիք փնտրելու տրամաբանությունը ուժեղացնելով, որ շատ լավ, հայեր ջան, դուք ձեր ազգային ինքնագիտակցությունը զարգացրեք, փնտրեք ձեր հայրենիքը խորթային միությունից դուրս, որպեսզի հայրենիքի փնտրտուկը ձեր վտանգ չներկայացնի խորթային միության համար, այլ ընդհակառակը լինի ազատագրական պայքար, որին խորթային միությունը կաջակցի, եւ դուք գնացեք ձեզ համար հայրենիք և պետություն ստեղծեք։ Եվ մենք, քանի որ այդ իրականությունը ձեր նշած հանգամանքների բերումով այս գիտակցությունը մեր մեջ ներմուծվել է և ձևավորվել է խորհրդային միության ժամանակաշրջանից և ժամանակաշրջանում, և խորհրդային կայսրության համար անվտանգ տրամաբանությամբ, մենք մեր հայրենիքի փնտրտուքը ունենալով անկախ պետություն, էլի կայսերական տրամաբանություն է, որ հնարավոր է քիչ վտանգ ներկայացնի կայսրության տրամաբանության համար։ Այսինքն գնա ուրիշտեղ, գնա, մի սա մի ընկալի որպես քո հայրենիք, որովհետև դու այստեղ տնվոր ես։ Եվ այս ամբողջ սոցիալ հոգեբանության ամենակարևոր շերտը հենց տեղ է։ Որովհետև եթե այդ ազգային գիտակցությունը 40-ականներից հետո ձևավորված, եթե ինքը լիներ, այսպես ասած, օրգանիկ, օրիգինալ լիներ, ինքը վտանգավոր էր խորհրդային միության համար, որովհետև այդ ազգային գիտակցությունը պետք է զարգանար եւ հանգեր անկախ պետություն ունենալու տրամաբանություն։ Անկախ պետություն ունենալու տրամաբանություն նշանակում է խորհրդային միության փլուզում։ Խորհրդային միությունն ինքը խորհրդային միության փլուզում չէր բանանելու, հարուցելու, բայց մյուս կողմից աշխարհ քաղաքական իրավիճակը հայերի մեր ազգային ինքնագիտակցությունը շատ նպատակահարմար էր դարձրել աշխարհ քաղաքական տեսակետից։ Հենց այդտեղից է, որ մենք ստեղ փնտրում ենք, անընդհատ փնտրում ենք, որովհետև այդ տրամաբանությունը, որ դրվել է, որ սա հանկարծ չհամարեք, որ դուք արդեն գտել եք, գնացեք, շարունակեք, որտեղ տեսեք, որտեղ եք ուզում փնտրեք, որտեղ կարաք փնտրեք, փնտրեք ձեր կողքերը նայեք, որտեղ կարաք փնտրեք, ավելի հեռու, եթե ուզում եք, գնացեք փնտրեք, բայց անընդհատ փնտրեք, որտեղ սա ձերը չի, սա մերն է, սա պրոլետարինն է, սա մուրջ եւ մանգաղինն է, սա ձերը չի, բայց մուրջ մանգաղը ձեզ թույլ է տալիս, որ դուք ունենակ գիտակցություն ազգային եւ փնտրեք ձեզ համար ձեր հայրենիքը եւ ձեր ասածը դրա արտահայտություններն են, հասկանում եք, շատ կարեւոր է, որ բաներ կա, որ տենց չէ,
Եվ նաև այդ գիտակցությունից է, չէ՞, որ ուրան փոխելենք բանին, գեցեին։ Ընդ որում ոնց է, ինքը պետք է անպայման եզրափակվի գեցե Հայաստանի Հանրապետություն, որին երեք հատ պետք է պատասխան լինի գեցե, գեցե, գեցե։ Այ որ ասիր, ասիմ, այ որ Հայ միջալուց պետք է մի հատ նայել տենց-տենց են արել թե ուրիշ ձև։ Որտեղ էլ է լա կարևոր հարց։ Շատ լավ։ Մեծ արգո պարոն վարչապետ, անչափ շնորհակալ եմ այս բանախոսության համար։ Իրականում ինչ սկսել եք խոսել, ինչ թեման քննարկում ենք, ես ինքս ինձ էի վերագտնում հենց հոգեբանական առումով, իրականում երբեթե մենք այդքան էլ մեղավոր չենք, որովհետև մեզ անընդհատ դա ներմուծվում է, անընդհատ դա մեր մեջ դրվում է, եւ ես շատ լավ հիշում եմ, թե 2018 թվականին ես հենց այդ պատմական հայրենիքի սիմվոլով ինչպես հոգեբանական տրավմայի ենթարկվեցի, երբ ավարտել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը եւ մեր դիպլոմները հանձնելու առողջությունը տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանում, եւ դե բնականաբար այդ ժամանակ այո, եւ մինչ օրս էլ դա այդպես է, եւ ես հիմա որ հետ հայացք եմ գցում, իհարկե այդ ավելի երիտասարդ տարիքում, այդ ավելի էմոցիոնալ ֆոնին դու այդքան էլ չես գիտակցում դրա էությունն ու նշանակությունը, բայց հիմա երբ որ ժամանակ է անցել, ուղղակի հարց է առաջանում, ինչու՞։ Ինչու հենց այնտեղ, որովհետեւ ստացվում է, որ մենք այո ուրիշի պետության մեջ ստանում ենք մեր Երևանի պետական համալսարանի դիպլոմը, եւ ես կարծում եմ, որ այս մասով իհարկե սա կրթական հարց է, բայց պետք է նաեւ փոփոխություն անել, որովհետեւ ես երկար ժամանակ երբ վերադարձել էի, ավոր իմ մոտ էմոցիոնալ ֆոն էր ստեղծվել, ես ուշքի չէի կարողանում գալ, ու հատկապես այն փաստը, որ իմ արմատներն էլ Արևմտյան Հայաստանից են, ինչ որ ձգողականություն կար, եւ մինչ օրս անցել է մոտ արդեն 6 տարի, բայց այդ հուզումնական դաշտը քեզ մոտ պահպանվում է։ Սա ձեր ասած այդ ռեստորանների, հյուրանոցների եւ մնացած անվանումների օրինակն է, այսինքն այստեղ ինձ թվում է հենց պետությունը մեծ գործիքակազ պետք է կիրառի։ Հիմա դուք հարցը մի տեսակետից տվեք, ես փորձեմ ուրիշ տեսակետից պատասխանել։ Իս Թուրքիան ինչի՞ է դա թույլ տվել։ Ինչի՞ է թույլ տալիս, որովհետև այդ Իրան պետքա, որպեսզի Հայաստանը, ոնց որ մենք ասում ենք Արևմտյան Հայաստան, տենց է Հայաստանը լինի Արևմտյան Ադրբեջան կամ Արևելյան Թուրքիա։ Այսինքն հասկանում եք, որովհետև ասենք Թուրքիան կներեք արտահայտությանս, մենք այդքան բան չենք, չէ՞, այդքան այդ աստիճանի չենք կարա միամիտ լինենք, որ Թուրքիային համարենք միամիտ պետություն, չէ՞։ Խի՞ է թույլ տալիս դա, օրինակ։ Չգիտի ինքը, ինքը չի տեսնում, որ Երևանի պետական համալսարանը սոցիալական ցանցերում չի տեսնում, մամուլում չի տեսնում, կայքերում, ինչի՞ է թույլ տալիս։ Դրա համար իրանք քաղաքական մակարդակում չէ, բայց փաստացի դեմ չեն, որ ասենք Արևմտյան Հայաստան, որտեվ երբ որ մենք ասում ենք Արևմտյան Հայաստան, իրանք էլ ասեն, դրանով կարող են լեգիտիմացնել Արևմտյան Ադրբեջանն ու Արևելյան Թուրքիան։ Ըստեղ է ամբողջ պատմությունը։ Եվ սա էլի իմ նախորդ հարցին իմ պատասխանի հետ է առնչվում, երբ որ ասում եմ, դա առնչություն է կայսրության սապոգի հետ։ Կապ չունի կայսրության սապոգին այս կողմից ես նայում, այն կողմից դիմացից թե հետևից։ Կարևորը, որ ինքը քո ուղենիշն է եւ ինքը պայմանավորում է քո մտածողությունը։ Դու չես կարող դրանից ազատվել։ Չես կարող դրանից ազատվել։ Եվ դա ստեղծված է հենց դրա համար, դրա այդպես են կառավարում, որ դու չես կարող դրանից ազատվել։ Ինչի՞, որովհետեւ դա թեմաներ են, որ առնչվում են քո սրբություններին։ Սա շատ կարևոր է, որ այդ թեմաները սրբագործվում են, որովհետև երբ որ դու հանկարծ պատկերացնում ես կորուսյալ զավակը, կորուսյալ զավակը ինքը սրբագործված է, ու շատ դժվար է այդ թեմայի հետ առնչվել։ Եվ երբ որ մեկը ուզում է, որ դու
այդ ողբերգության մեջ էլ մնաս, ինքը ընդհակառակ այնքան ասում, այնքան է սրբագործում, այնքան է սրբագործում, որ եթե քո մտքով մի սպայ անցնի, որ լավ, հա, հասկացանք, մի տարի, երկու տարի, երեք տարի, 10 տարի, 15 տարի, 20 տարի, 30, ինչքան եմ սկի մեջ մնալու, լավ, երեխա ունեմ, թոռ ունեմ, վերջիկին ունեմ, կամ ամուսին ունեմ, կամ շրջապատ ունեմ, ինչքան է դաշա, դա քեզ, այդ միտքես թված սրբապղծություն, որ դու քո սրբությունը պղծեցիր, ապրելու քո ցանկությամբ դու պղծեցիր քո սրբությունը, եւ հետեւաբար ապրելը սրբապղծությունն է։ Շատ պարս պրիմիտիվ բան է, բայց այլ բան, որ այդ պրիմիտիվ բանը հասկանալը շատ բարդ է։ Եվ ոչ մեկ չի հասկանում։ Ես իմիջալուց շատ ճիշտ բան եք ասում։ Ժամանակին ես էլ տենց ինտուիտիվ գալիս են ասում են, գնացինք արևմտյան Հայաստան, էս արինք, էն արինք, դրոշը բարձացրինք, դիպլոմը տվինք, ընդեղ փսակվեցինք, ընդեղ քավորություն արինք, ընդեղ էս արինք, ընդեղ էն արինք, ընդեղ էն արինք։ Հասկանում եք, այսինքն, եւ ձեր ասածը մեր տեսակետից, սա տեղ չի, որտեղ կարելի է դիպլոմ տալ։ Սա փախստականի ճամբար, Երևանի պետական համալսարանը, այդ ուղղակի փախստականի ճամբար է, մենք ստեղ չենք, արժանի չենք մենք ստեղ սովորելու։ Սա եկել ենք փախստականի ճամբար, դե ոչինչ sense, մի քիչ չենք մենք հա սարկել ենք, ընդ որում փախստականի ճամբարը լինելով ինքը սրբություն է։ Բա ո՞նց, բա քանի սերունդ փախստականը այդտեղ այդտեղով անցել, այդտեղ եւ դա սրբությունը հանկարծ այդ շենքին մոտ եկող չլինի, բայց դիպլոմը, բայց սա դիպլոմ ստանալու տեղ չի, դիպլոմը պետք է անի ավերակներում ստանա, դե սա ինչ տեղ է, սա մեզ հետ կապ չունի, սա հայրենիք չի, սա մերը չի, սա ստեղ տարբերակ չկա, չեն թողի այնտեղ շենք սարքենք, չեն թողի բանում Ադանայում Երևանի պետական համալսարան ստեղծենք, ստիպված ստեղ ենք ստեղծել, յոլա ենք տանում, բայց դիպլոմները տանում ենք այնտեղ, իսկ նրանք ասում են, հա իհարկե, համեցեք, որովհետև դա նշանակում է, որ իրանք Հայաստանը նաև չեն ընկալում որպես պետություն, եւ մենք օգնում ենք, իրանք ընկալում են, որ փախստականների ճամբար է, այսօր կա, վաղը չկա։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Փաշինյան, շնորհակալություն հետաքրքիր եւ անհրաժեշտ բանախոսության համար։ Հարցս հետեւյալ կերպ ձևակերպեմ. Հայաստանի Հանրապետության սոցիալ-հոգեբանական վիճակը ուղղակիորեն կապված է Հայաստանի Հանրապետության քաղաքացու սոցիալ-հոգեբանական վիճակից։ Ըստ ձեզ, ինչու՞ն է կայանում իրական Հայաստանում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անտարբերությունը սեփական երկրին, նկատմամբ սկսած մանկապարտեզի գույքից հա մինչև դրսում տնկված ծաղիկի նկատմամբ այդ անտարբերությունը, արդյոք քաղաքացին դեռ չի գտել իր հայրենիքը, թե գտել է ինքնագիտակցության հետ մենք խնդիր ունենք, եւ արդյոք հենց կորսյալ հայրենիք ունենալու այդ փաստը մեզ չպետք է, մեզ պետք է ստիպեր դեպի մեր ցգտումները բարելավել, ավելի լավը ունենալու։ Չէ ուզենա, էլի տենց դատավճիռներ կարդանք, ասեն քաղաքացիները անտարբեր են, SN, NN, NN, դա ուրիշ թեմա է, որովհետև անտարբերություն ասած պետք է դա հասկանալ, ինչի է տենց, եւ ավելի լավ է ձեր հարցերի պատասխան այդ դեպքը պատմեմ, որպեսզի կարծում եմ թեմայի հետ առնչվում է, երբ որ 2000 կամ 15 կամ 16 կամ 14 թիվներ ես այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի եւ Արայք Հարությունյանի հետ այն ժամանակ քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական նախաձեռնության շրջանակներում ուղղակի նստում ենք մեքենա, գնում ենք տարբեր բնակավայրեր, առանց պլանավորման ոչի բան, գնում ենք, մարդ ենք տեսնում, շփվում ենք, եւ մի անգամ եկեղեցու կողքը նստարաններ եւ մարդիկ էին նստած, եւ երբ որ մենք մոտեցանք նրանց բարև բարլուս, ես տեսա առաջի բանը, որ տեսա, որ չորս կողմը աղբա, այդ մարդիկը տեղ նստած են, խաղում են, նարդի են խաղում, բայց չորս կողմը աղբա, ծխախոտ, շիշ եւ այլն, այն կարգի աղբ, որ տենց, եւ բարևեցինք, եւ բարևից հետո այնտեղ նստած քաղաքացիներից մեկը հարց տվեց, ասեց թե Նիկոլաս ես, թե Փաշինյան ասես, թե չգիտեմ ինչ ասեց, վերջը դիմեց ինձ, չեմ հիշում ոնց դիմեց, ասեց, բա մեր երկիրը երբ ենք հետ բերելու, ասի ինչ մեր երկիր, թե բա արևմտյան Հայաստանը, ու ես մի անգամից տենց բան արի, ասցի բան, ասցի փոցք կա,
իրար նայեցին, ասին փոցը ինչի տապից, ասի ես կողքի տներում փոցը կա, դե ասում են կլինի, չեն հասկանում ինչ եմ ասում, դեղ երեխեք կա, ասի որդա, երեխեքից մեկին ասի որնա ձերտունը, ասեցել, ասի արի գնանք ձերտնից մի հատ փոցը տու, ես երեխեն փոցը տվեց, ես եկա այդ մարդիկ կանգնած են մի 7-8 հոգի, ու սկսեց ես փոցով այդ աղբա հավաքել, հավաքեցի, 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 նրանք շշմած կանգնած են, հավաքեցինք, կեսս ասին, ես ինչ ես անում, թե մի մաս ասեց, թող մենք կանենք դեպուտատ մարդ ես բան, ես լասի է անեիք, ես հոձես չէի խանգարում, միչև իմա անեիք, ես իմի կանեմ, վերջը տեղ այդ մի պուճուր, մի չգիտեմ, 7-8 քառակուսի մետր տարածք էր, մաքրեցինք, այդ աղբա հավաքեցինք, հաջողություն ասինք, թողեցինք եկանք, բայց ես էլի եմ ասում, մենք օրինակ որպես իշխանություն, երբ որ 18 թվին որպես իշխանություն եկել ենք իշխանություն ենք ստանձնել, մենք էլի այդ պատմական Հայաստանի օրակարգի մեջ ենք եղել, ես էլ շատ կա, ես դրա համար եմ ասում, դա բոլորիս մասին է եւ մեր մասին է, սա այս թեմայի մեջ ես հասկանում եմ շատ կարևոր է, որ մենք չբաժանենք ընդդիմության եւ իշխանության, հոգատարների եւ անտարբերների, հայրենասերների եւ ոչ հայրենասերների, որովհետեւ այս շերտում, այս շերտում, սոցիալ հոգեբանական շերտում բոլորս նույնն ենք, բոլորս, եւ հոգատարները եւ անտարբերները եւ ընդդիմությունը եւ իշխանությունը եւ քաղաքականությամբ զբաղվողները եւ չզբաղվողները եւ աշխատողները եւ գործազուրկները եւ հարուստները եւ աղքատները եւ կրթություն ունեցողները, բարձրագույն եւ միջնակարգ կրթություն ունեցողները եւ մասնագիտություն ունեցողները եւ մասնագիտություն չունեցողները, հասկանու՞մ եք, այս շերտը քաղաքական ընկալման մասին չի, այս շերտը այն, որովհետեւ մենք բոլորս այս բոլոր թվարկված մարդիկ Հայաստանի Հանրապետության, ասենք, քաղաքացին եւ հայ են, ճիշտ է, հետեւաբար որ կան անտարբերներ եւ հոգատարներ, կա անդիմություն, կա իշխանություն, կա աղքատ, կա հարուստ, բայց ի՞նչն է որ մեզ միավորում է, որտեղ մենք բոլորս ինչ որ մի ընդհանուր բան ունենք, չէ, դա սոցիալ հոգեբանությունն է, որը բոլորիս մեջ նույնն է, որն է մեր սոցիալ հոգեբանությունը, մեր սոցիալ հոգեբանությունը հայրենիքի փնտրտուքն է, մենք ստեղ հավաքվել ենք ոչ թե պրոբլեմն է եւ դա նաեւ, ոչ թե հայրենիք կառուցելու, այլ հայրենիք փնտրելու, հասկանու՞մ եք, այս շատ էական տարբերությունն է, որովհետեւ երբ որ դու եկել ես մի տեղ, ասում ես, որ դու պետք է հայրենիքը կառուցես, ստեղծես պետություն, որը պետությունն է, քո բոլոր գործողությունները փոխվում են, ամեն ինչն է փոխվում, ամեն ինչը, իսկ որ դու եկել ես հայրենիք փնտրելու, որպես փախստականի ճամբար, ստեղ սովորում ես, գնում ընդ դիպլոմ ստանում, դա էլ է քո ամբողջ վարքագիծը փոխում, եւ հետեւաբար բոլոր քաղաքական, տնտեսական, սոցիալական բոլոր իրադարձությունները կապված են այս ընկալման հետ, դու հայրենիք կամ պետություն կերտում ես, թե փնտրում ես, սրա մեջ ախեն, պատկերացրեք, դուք ապրում եք մի բնակարանում, բայց ձեր բնակարանում գտնվելու ձեր հիմնական դերակատարումը նույնականացնում եք բնակարան գտնելու մեջ, ապրում եք մի տան, տուն է, հիմի էական չի, մի սենյակա, երկու սենյակա, երեքա, չորս առանձնատուն է, էական չի, դուք ապրում եք մի տեղ, ընդեք քնում եք, վեր եք կենում, նախաճաշում եք, ձեր կյանքը ապրում եք ընդեղ, բայց դուք անընդհատ փնտրտուքի մեջ եք, դուք փնտրում եք բնակարան, որովհետև համարում եք, որ դա այն չի, այն բնակարանը չի, որտեղ դուք պետք է ապրեք, ի՞նչ կլինի այդ բնակարանի վիճակը, այդ չեմ ասում, որ աղբի մեջ կորած կլինի, չէ, որովհետև պետք է ամենօրյա ինչ-որ մի հատ մինիմում ապահովենք, բայց այդտեղ բան չի լինի, չի լինի այն տենց մանրամասն բանարած, խնամված, դիզայնարած եւ այլն, ամեն ինչը հենց իր չափերով պատվիրած կահույք չի լինի, այլ կլինի բասկաթոռ, հա, բայց այդ բասկաթոռ կլինի դե ժամանակավոր, կլինի սեղան, բայց այդ սեղանը գույները տենց մյուսների հետ բռնացրած չի լինի, այսինքն մեծ ջանք գործադրված չլինի կամ մաքսիմում ջանքը գործադրված չի լինի, սրա մեջ է տարբերությունը, որ այս թեման
Այն չի, որը մարդկանց բաժանումը անդիմության եւ իշխանության կամ քաղաքական հայացքների։ Սա այն թեման է, որը բոլորին միավորում է։ Եվ գործնական խնդիրը այս թեման ֆորմուլայի մեջ է, փոփոխությունը անելն է ֆորմուլայի մեջ, որ նույն ձևի բոլորով դաթարենք հայրենիք փնտրելը, ասենք էսա գտել ենք։ Այս 29743 քառակուսի կիլոմետրը այն հայրենիքն է, որը մենք փնտրում ենք եւ գտել ենք։ Հենց հիմա պետքա դա ասենք մենք։ Որտեւ կներեք օբյեկտիվորեն էլ ավելի մեծ հայրենիք ունենալու կարիք չունենք։ Համեցեք, բայց եկեք պայմանավորվենք 15 րոպեից ավարտենք, հա։ Սորաբար ինչքան են տևում դասախոսությունները։ Հա։ Չեմ ուզում ուրիշների ռեկորդները խփել։ Նախ շատ շնորհակալություն պարոն Փաշինյան շատ հետաքրքիր բանախոսության համար։ Դիանա Աբգարյան, քաղաքագետ, իրականում յուրաքանչյուր հասարակության, յուրաքանչյուր պետության պետք է ինչ-որ մի երազանք, գաղափար, որի շուրջ բնակչությունը ասենց կհամախմբվի ու դարեր շարունակ Հայաստանի հասարակության համար հենց այդ համախմբիչ ուժը կատարելա այն ցեղասպանության երևույթը կամ կորոսյալ հայրենիքը վերադարձնելու գաղափարը, ու կարծում եմ նախկինում քաղաքական շատ ուժերի կողմից հասարակությունը իրենց ուզածով որթելու համար այս երևույթները բավականին արդյունավետ օգտագործվել են։ Ամեն դեպքում մեր հասարակությունը բավականին բևեռացված հասարակություն է, ու ձևակերպել ինչ-որ մի գաղափար ներկայումս, որը որ կլինի համ իրատեսական, համ գողի բոլորի շահերից, բավականին դժվար է։ Այս կոնտեքստում ինձ համար ամենակարևոր գաղափարը, որը որ պետք է միավորի հասարակությանը եւ կարող է այդ դերը կատարել, դա հենց իրական հայրենիքում, այս կոնցեպտը դուք վերջերս նշեցիք, որ ինձ համար բավականին հետաքրքիր ու ճիշտ էր, իրական հայրենիքում իրատեսական խնդիրների շուրջ համախմբվելն է, այս դեպքում կարող ներ հենց պետականաշինության գործընթացը, իշա հենց այդ նույն հասարակության, ձեր կարծիքով հասարակության սոցիալ հոգեբանական վիճակը ինչ տրանսֆորմացիոն փուլերով պետք է անցնի, որպեսզի ի վերջո ֆոկուսը այդ նախկին այդ ցենտրալ երազանքից ուղենք դեպի իրական հայրենիքում իրատեսական երազանքների կամ նպատակների իրականացումը, ասենք ասած։ Շատ պարզ, պետքա փնտրտուք ավարտվի։ Այսինքն պետքա մենք ինչ որ ձևով հանդարտվենք, առերեսվենք, էլի եմ ասում։ Ոնց է, որ ողբերգության հետ հարաբերվելը այդ շատ կարևոր բան է։ Ես էլ եմ ուզում եմ հիշեցնել, որ իմ արձանագրումն է նա, որ այս խնդիրը առաջացել է այն պատճառով, որ մենք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով չենք կարողացել հարաբերվել մեր ապրած ողբերգության հետ։ Եվ այդ ողբերգությունը այսօր մեզանից յուրաքանչյուրի ներսում ինքը ապրում է, ինքը ալեկոծում է մեզ ամեն օր։ Ընդ որում պարտադիր չի, որ մենք դա գիտակցենք։ Օրինակ այնպես արտահայտություններ են ելնում, որ բան է, չէ՞։ Ասենք ենթադրենք, որ երկու հոգի վիճում է, կռիվ են անում, մի X պահի մեծ հավանականությամբ բանը կհասնի նրան, որ մեկը մյուսին կանվանի թուրք։ Խիտ թուրք եւ ոչ թե Նոր Զելանդացի։ Այդ պարս պատճառով, ու շատերը զարմանում են, ահա ինչ կա, բայց ինչ պետք է անվանի, ուրիշ ինչ կա անվանելու, չէ՞։ Սա այն է, այդ պահին ամեն մեկը չի վերլուծում, ասում հիմա, այ ես իրան անվանեցի թուրք եւ ոչ թե գերմանացի, հետևյալ պատճառով, որովհետև 15 թվին տեղինացավ, այս 18-ին, այս 20-ին, այս հետո 46 եկավ, հետո եղավ Կարիբյան ճգնաժամը, հետո եւ այլն, այ ես դրա պատճառով նրան անվանեցի թուրք։ Դա էտ է, որ այդ սոցիալ հոգեբանության մակարդակում դրսևորումներ են լինում, որ դու չես ֆիքսում կապը այդ իրականության հետ։ Ինչ է խանութի անունը Ադանա եւ ոչ թե ասենք Հրազդան, օրինակ։ Ինչի՞ է խանութի անունը Մուշ եւ ոչ թե ասենք Մեղրի։ Ինչի՞ է խանութի անունը Վան եւ ոչ թե ասենք Դիլիջան կամ Սևան կամ Աղստեվ։ Պետք է հանդարտվել ինչ որ ձևով, որտեղ հասկանում եք այդ անընդհատ սթրեսը։ Մենք մի հարություն ենք, որը
որը ամենօրյա ստրեսի մեջ է, բանի բերում անընդհատ իրադարձություններ են տեղի ունենում, որը մեզ ստրեսի մեջ է գցում, բայց նույնիսկ այդ իրադարձությունները եթե չկան, մենք մեկ այլի ստրեսի մեջ ենք։ Եվ կարող է շատ դեպքերում մենք ստրեսի մեջ ենք, դրա համար ենք ֆիզիկապես ստրեսներ ունենում։ Այսինքն այս փոխկապակցվածությունները պետք է հասկանանք, որտեվ եթե մենք նույն ստրեսի մեջ չենք, մենք մեկ այլի ստրեսի մեջ ենք, որ ու դրա համար բոլոր սիմվոլները կան, մենք շրջապատված ենք սիմվոլներով, հասկանում եք, ամեն անգամ գնալ եւ տեսնել ադանա խանութ, դա ստրես է, որովհետեւ մյուս կողմից էլ կա կոտորածնանգուտ հայերը թողլան, ավերակ դարձավ, չքնաղ ադանա, այսինքն հասկանում եք, դուք այդ պահին բան չեք անում, չեք կարող, դա ենթագիտակցական բան է, բայց ստրես է, դուք ամեն պահի ստրես եք ենթարկվում։ Եվ երբ որ դուք տեսնում եք վան, ամեն անգամ ստրեսի եք ենթարկվում կորուսյալ հայրենիքի համար, ամեն անգամ, ստեղ է խնդիր, եւ դուք չեք ընկալում, որ այնուամենայնիվ սեվան կա, որը սեվանը չես նկատում, մուշը անընդհատ ստրես ես ունենում կորուսյալ հայրենիքի համար, եւ չես նկատում, որ Դիլիջանը լավ էլ քաղաք է։ Հասկանում եք, այս խոսակցությունը ուրիշների մասին չէ, այս խոսակցությունը մեր մասին է։ Խոսակցությունը նրա մասին է, որ մենք անընդհատ հայրենիք ենք փնտրում։ Հասկանում եք, լավ, խորհրդային միության ժամանակ տրամաբանությունը ասեցի, լավ, կարելի էր հասկանալ այդ ուժեղ կայսրությունը, այդ զգացումը դրել էր շատ կոնկրետ կոնվեյերի վրա, բայց հարցի էությունը ձեր ոնց որ նրա մեջ էր, որ հետ կոնվեյերը միջև հիմա պտտվում է։ Մենք չենք կարեցել միջև մի կանգնեցնենք այդ կոնվեյերը, ինչու՞, առաջինը չենք հասկացել, որ մենք այդ կոնվեյերի մեջ ենք։ Լավ լուրն էնա, որ ոնց որ թե սկսում ենք հասկանալ, շատ ծանրելի ողբերգությունների միջով անցնելով, բայց սկսում ենք հասկանալ, այսինքն այս պատմությունը ամենևին էլ ուրիշների մասին չի, այս պատմությունը մեր մասին է, թե ոնց հայրենիք ունենալով կարելի է անընդհատ փնտրել հայրենիք եւ այդ փնտրտուքով կորցնել հայրենիքը, որտեղ հիշում եք, ասի, ինչքան քո ինքնագիտակցության մեջ շատ տեղ զբաղեցնում հայրենիքի փնտրտուքը, նշանակում է քո ինքնազգացողությունը այն է, որ այնտեղը, որտեղ դու ապրում ես, այդքան էլ հայրենիք չի, սրա մասին է պրոբլեմը։ Եվ եթե սա կարող է նորմալ համարվել ինչ որ առումով բանում ապրողի համար, ենթադրենք Հոլանդիայում ապրողի համար, նորմալ չի կարող լինել Հայաստանում ապրողի համար, այստեղ ամբողջ խնդիրը։ Եվ այդ տրամաբանությամբ նկատի ունեմ, էլի խոսակցությունը ես կուզենայի, որ մենք բերենք այդ գծերից անդին խոսայինք, բանի այսօրվա գոյություն ունեցող գծերից, այլ խոսայինք մեր մասին եւ մեր տեսանկյունից, եւ էլի, քանի որ արդեն ամփոփում է, էլի խոսքը այս թեման եւ այսօրվա մեր զրույցը, դասախոսությունը նրա մասին էր, թե որը եւ որոնք են այն իրադարձությունները, որոնք ազդել են մեր սոցիալ հոգեբանության վրա, հետեւաբար ի՞նչ է այդ սոցիալական հոգեբանությունը եւ ինչով է արտահայտվում։ Եվ ամփոփելով էլի ուզում եմ ասել, որ իմ համոզմունքը նա է, ընդ որում մեդիաղերնը ինքը այդ կուլմինացիա է, բայց դրանից առաջ էլ են եղել նմանատիպ իրադարձություններ, կոտորածներ եւ այլն եւ այլն, բայց տենց էտել է պայմանական, իհարկե ամենամեծ իրադարձությունը ուրեմն մեդիաղերնը, որը իրադարձությունը, հետո մեդիաղերնի հետ այդ ողբերգության հետ առերեսվելու սահմանափակումը, այն առումով, որ մենք որպես հանրություն այդ երևույթի հետ հարաբերվելու մեր հնարավորությունները սահմանափակ են եղել, եւ ընդհակառակը ինչ որ առումով ճնշվել են նաեւ, արգելվել են այդ հարաբերությունը, հետո աշխարհքաղաքական հանգամանքների բերումով բացվել են այդ հնարավորությունները եւ զբաղեցրել են ըստ էության մեր ամբողջ հոգեբանական գիտակցությունը, եւ այդ հոգեբանական գիտակցությունը, այդ հոգեբանական գիտակցությունը այնքան լրջորեն եւ խորությամբ են զբաղեցրել, որ իրենք շարունակել են
արտահայտվել նաև հետագայում, ընդ որում արտահայտվել այն տրամաբանության և բանաձևերի ներքո, որը իր համար թույլատրելի է համարել և կառավարելի է համարել կայսրությունը։ Եվ սա է այն եզրակացությունը, որ ես ուզում եմ անեմ, որը էլ եմ ասում, սոցիալ հոգեբանական հարցա, որը արտահայտվել է և արտահայտվում է մեր քաղաքականությունների մեջ, և հետևաբար արդեն անդրադառնալով պրակտիկ կողմին, քաղաքական փոփոխություններ խորը անելու համար անհրաժեշտ է փոփոխություններ բերել սոցիալ հոգեբանական վիճակում, որն է այդ փոփոխությունը, որ իմ կարծիքով մենք պետք է անենք, դա հետևյալն է, որ մենք պետք է դադարեցնենք հայրենիքի փնտրտուքը այն պատճառաբանությամբ, որ մենք այդ հայրենիքը գտել ենք, իդեմս Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։